Այսօր մենք գտնվում ենք հաղթանակի այգում։ Հաղթանակի այգի երեխաները ասում են մոնումենտ, գնանք մոնումենտ, որտեղ շատ մեծ Մայր Հայաստանի մոնումենտալ արձան է։ Եվ մարդիկ պարզապես ասում են գնանք մոնումենտ մոռանալով, որ այս այգին կոչվում է հաղթանակի այգի, որտեղ մեր հայրերը եւ պապերը հաղթեցին ֆաշիզմը։ Այս սա է ամենակարևորը։ Բայց ցավոք սրտի Հայաստանում այն ինչ որ այս պղծությունը տեղի է ունեցել, սա ֆաշիզմի դրսևորում է։ Ֆաշիզմի դրսևորում է, որովհետև ինչ-ինչ անձինք, թեկուզ եթե կա ընդամենը մեկը կամ երկուսը, ովքեր եկել են եւ պղծել են Ռուսաստանի դրոշը եւ Ռուսաստանի զինանշանն են փոկել տարել այստեղից, ուրեմն արդեն այդ մարդկանց ուղեղը հիվանդ է։ Նրանք իրենց հայրերի, իրենց պապերի պատմությունը չեն գնահատում, նույնիսկ չեմ ուզում ասել, չգիտեն։ Այսօր շատ զարմանալի օր է, այսօր Բելարուսի Հանրապետությունը նշում է 80-ամյակը շատ մեծ շուքով, ամբողջ Բելարուսը նշում է 80-ամյակը հենց ֆաշիզմի ջախջախման, որովհետև ֆաշիզմը երբ որ մտավ առաջինը Բելարուսի վրա եւ օկուպացրեց Բելարուս աշխարհը, բայց այնտեղ այնքան հզոր հոգով մարդիկ էին, որ ստեղծվեցին պարտիզանական ջոկատներ։ Պարտիզանական ջոկատները այրում էին ֆաշիստների տակի ոտքերի հողը, եւ այդքան տարի իրանք կարողացան դիմակայել, եւ վերջի վերջո այ հենց այսօր հունիսի 23-ին 80-ամյակն է, որ վռնդել են ֆաշիզմին Բելարուս աշխարից։ Մենք հրավիրված էինք աղջիկներով այսօր այդ միջոցառմանը, եւ այնտեղից որոշեցինք գալ այստեղ, որովհետեւ երեք երբ որ մենք եկան այստեղ, եկանք եւ ծաղիկներ դրեցինք, տեսանք, որ զինանշանը եւ դրոշը, որի մասին արդեն մեկ շաբաթից ավել խոսվել է, մինչ օրս չի վերականգնվել։ Հիմա մենք հարց ենք հղում թե քաղաքապետարանին, թե պաշտպանության նախարարությանը, թե ինչպես ասում են, թե պետ, ես օրինակ դա այդքան է ճիշտ չեմ համարում, Արաբկիրի թաղապետարանին ասում են, թե տարածքը իրենն է։ Նույնիսկ ինձ համար դա ոչ նորմալ է, որ այս տարածքը, որը որ պետք է ամբողջովին լինի դրույթի տակ պաշտպանության նախարարության, չգիտես ինչի, Արաբկիր թաղապետարանի դրույթի տակ է գտնվում, դա ես գտնում եմ մեծագույն սխալ։ Ամբողջ թե թանգարանով, թե շուրջը այդ սամալյոտա, տանկա, ինչ որ կա, այս ամբողջ տարածքը, եւ ի դեպ սա առաջ կոչվում էր ալեյա ռուսիսկիх пограничников, այդպես էր կոչվում, այսօր արդեն անվանումը գնում է ալեյա пограничной славы։ Ես դեմ չեմ, թող լինի пограничной славы, այսինքն թե հայը, թե ռուսը, թող միասին հսկեն իմ սահմանները, բայց միասին եւ միասին ծածանվի թե Հայաստանի դրոշը, թե Ռուսաստանի դրոշը, լինի թե Հայաստանի զինանշանը, թե Ռուսաստանի զինանշանը, եւ պետք է ամենաանշնորհակալ ազգը լինենք մենք, որ չգնահատենք, որ հենց ծածանվող, միայն ռուսի ծածանվող դրոշը սաստում է թուրքին, որ նա չի հանդգնում պղծել մեր հայոց հողը, որովհետեւ ռուսական սահմանապահներն են պահում թե Թուրքիայի հետ մեր սահմանը, թե Պարսկաստանի հետ։ Եվ այսօրվա դրությամբ շատ շատ կարևոր է ինձ համար, որ հայ ազգը մի հատ զարթոնք ապրի եւ վերհիշի իր պապերի, հայրերի, քեռիների, հորեղբայրների պատմությունը։ 300,000 հայա զոհվել ֆաշիստների հետ պատերազմ տալով, եւ դուք այդ ամենի չի ուզում եք զրոյացնեք, ինչպես դուք չեք ամաչում պաշտպանության նախարարություն, то ես չգիտեմ քաղաքապետարան կամ ցանկացած մեկ այլ կառույց, որ դուք ոչ մի հատ ծաղկե պսակ երեք չբերեցիք, չդրեցիք։ Ես հատուկ երեք երեկոյան 6-ին եկա հույսով, որ կարողա ուշացումով, բայց բերեք, բայց ոչ, միայն ուրեմն դրված էր Ռուսաստանի դեսպանատան ծաղկե պսակը, Բելարուսի դեսպանատան ծաղկե պսակը, ուրեմն ուправление ФСБ пограничных войск ծաղկե պսակը, Մհեր Ավետիսյանի բիսմերտնի պոլկի ծաղկե պսակը, մի հատ մեծ զամբյուղ էլի ռուսական դրոշով, և վերջ ու արդեն չկար։ Այսա խայտարակությունը